Ողջույն մեջ բոլոր բաժանորդներին ու հետևորդներին, այսօր նորից կլինի վաճառքը, այսինքն տրեդինգի մասին վիդեո ու կլինի ամսի 21-ի վիդեոն, որը որ այդքան էլ հաջող չանցավ, ես միած sense fact կա, որը որ այդ sense ասած ինձ հանգիստ չի տալիս, այդ ընթացքում ես ուղեմ, ուրեմն երբ որ վիդեոն միացած, այսինքն երբ որ ես առանձին ժամանակում զապիս եմ անում, այսպես ասած, իմ վիդեոն, այդ ընթացքում ես ոնց որ արագ եմ ուզում անեմ ու այդ ընթացքում ես լավ անալիս չեմ անում, ես փորձեմ այդ ինչ-որ մի ձև շտկեմ, որովհետև երբ որ ես ասենք բանդի կամով, հա, միացրեցի ծրագիրը, զապիսը սխմեցի, ու այդ ընթացքում ես հասնեմ ուզում արագ ինչ-որ մի բան մանգամ ու վերջացնեմ, որ երկար չլինի վիդեոն։ Չգիտեմ, դա էլ ես կմտածեմ ոնց անեմ, բայց եկեք սկսենք վիդեոն։ Ուրեմն այստեղ տեսեք, ես վիդեոն միացրեցի, հիմա նայում եմ ապայման investing.com կայքով, ինչ-որ նորություններ կա թե չէ, ու նայում եմ, որ մի ժամ հետո պետք է նորություն ելնի ֆունտ ստերլինգի ու եվրոյի մասին, այդ ամեն ինչը էլի կլինի հաջորդ վիդեոներում, թե ոնց կոնկրետ է բանով, ոնց ուրեմն կա նաև էլի մի ձև, որը նորությունների մենք կարանք տեսնենք, էլի կուրսը վերև կբարձրանա, թե չէ։ Տեսեք, դա շատ լավ իրավիճակ եմ իրականում տեսնում, ու այդ Bitcoin-ում ինքը շատ լավ կուրսը ներքև է աճում, ուստեղ կարելի է 3 րոպե կամ 4 րոպե վերև մուտք գործել կամ 5 րոպե, բայց անցա կոնկրետ դա, ու ստեղ հիմա ես փորձում եմ ինչ-որ ուրիշ տարբերակներ գտնել, ստեղ հիմա դեպի վերև բարձրացող տրենդ եմ ես գտնում, որը որ մինուս է լինում, զուտ բացի այն, որ միջև այդ նորմալ էր, տենց լինում է, այսա երբ որ դուք փորձեք ստեղով ինչ-որ մի բան անել, հենց մուտք է գործում, մենք էլ միանգամից տենում ենք, որ լրիվ տեսեք, ստեղ կուրսը իջավ ներքև հիանալի տեղից, ես վերև գործեցի մի րոպե, ու կարծում եմ, որ այս ժամանակի բնույթը կբարձրանա վերև, բայց չի բարձրանում, ու ես նաև հենց մի հատ հենց պահ կա, երբ որ ես մուտք եմ գործում, ես չեմ սպանում, երբ որ ռազվարոտ լինի մուտք գործում, այսինքն տեսեք, կուրսը արագ իջավ ներքև, ես միանգամից մուտք գործեցի, չէ՞ սխալ է, դի սպասենք թեթև հենց ասած վերև բարձրանա, որ մենք 100% վստահ լինենք, ու այդ ժամանակ մենք արդեն մուտք ենք գործում, ստեղ վերջի պահերն ա ոնց որ թե գալիս, ես ասում եմ, որ այս արդեն վերև կբարձրանա, բայց չէ, վերև չի բարձրանում, ու տենց իջնում ա դեպի ներքև, առաջին սիգնալը պլյուս ա գնում, մինուս ա գնում, ինչպես որ նաև երկրորդը, բայց ինչպես որ ասում են, սխալների վրա ենք սովորում ու պետք է հասկանանք, որ մեր անալիզը ինչքան էլ որ ճիշտ լինի, սա սյոպիկի շուկայ է, ստեղ հնարավոր է, այսինքն ոչ թե հնարավոր է, այլ կա, որ լինում է կամ չի լինում, տեսեք, ստեղ ես սկրինշոտ եմ անում, սկրինշոտը, ըհը, պահվավ, հիմա փորձում հաջորդ սիտուացիան այսպես ասած գտնել, ստեղ փակում եմ արդեն տրենդը այլ լինիաները, ու փորձում եմ այլ իրավիճակ գտնեմ, ահա ստեղ գտնում եմ մեկ իրավիճակ, որը որ իրականում նու ես էլի վստահ եմ լինում այս դեպքում, որ պետք է լինի, բայց ինչպես միշտ, ու ես տեսեք, ստեղ սխալը գումարային սխալ դրեցի, մարտին գելինս համաձայն, ես ստեղ սխալ գործեցի, որովհետև ու ես ստեղ համոզված եմ, որ հեսա վсё վերջ կուրսը վերև պետք է բարձրանա, այս պայը իրականում ահավոր ժղայնացնում է, այդ է այդ դիսցիպլինան, որ ասում եմ, որ պետք է ունենաք, որ ստեղ ուզում եք երկարաժամկետ գումարներ աշխատել, նորից եմ ասում, այսինքն հեռանկարային էլ, երկարաժամկետ հեռանկարային, sense ասած, долгосрочным перспективе, այսինքն կար ժամանակում չէ, կար ժամանակում եթե դուք ստեղ ուզում եք գումար աշխատեք, այդ կլինի այն, որ զուտ ուղակի դուք ազարտի մեջ կգնեք կար ժամանակում, այսինքն դուք գումար կաշխատեք, բայց դա չի նշանակում, որ դուք երկարաժամկետ ունենաք գումար աշխատելու, որովհետև ես աշխատում եմ երկարաժամկետներ, ես կամաց-կամաց եմ գնում, բայց առաջ եմ գնում, որովհետև միանգամից հնարավոր է ստեղ օրինակ $100 դնես, անես 200, բայց դա երկարաժամկետ չի, հասկանում ես, ես այդ $100-ը ես կամաց-կամաց օրինակ կարամ հասնեմ միջով 1000-ի, այս ձևով, այս որի դեպքում որ վտանգը ավելի քիչ է, այս դեպքում տեսնում ենք էլի մեր սիգնալը չի աշխատում ու ես սխալ եի ինչ-որ անալիզ արել կամ լավ տեղ մուտք չգործեցի,
ինչ որ այա, ամենայն դեպս նույն ես տեսնում եմ ստեղ, որ հորիզոնականը կար, ու ես միանգամայն տեսնում եմ նաև, որ մենք լավ կետից մուտք գործեցինք, անգամ ես սպասել եմ, երբ որ կուրսը մի թեթև վերև բարձան, տեսեք անցածի նման չէ, միանգամից սենց բանալավ միանգամից մուտք չես, դա սպասում եմ։ Ստեղ իրականում էլի վտանգավոր, էլի ստեղ հնարավոր կլիներ պլյուս, մի թեթև ոտը կուրսը վերև բարձրացնեմ, ինձ թվաց վերջի վայրկյաններին թեհելի, բայց այնպես չհելավ։ Ու ես ստեղ արդեն շատ կարճ տվեց այս վիդեոն, ու ևս երկրորդ մինուս, հա նաև գումարը ստեղ քիչ սխալ արեցի, տեսեք, երբ որ ես 30-ը մինուս ալնում, հաջորդ իմ գումարը այդ 80-ը պետք կլինի, ես ստեղ խառնեցի 30-ը, տեսեք ինչ եղավ, հա, վերջի պահին, տեսեք, ընդհանրապես մի երևի մի քանի պունկտ, մի քանի կետ ներքև, ուղիղ 6-ը կետի տարբերությամբ, 6-ը պունկտի տարբերությամբ մինուս գնացի, բայց այդ իմ նշած կալիդորը, որը որ ես գրել եմ, ինքը աշխատեց, այսինքն ճիշտ է, ստեղ մերջ արդեն վիդեոն, ճիշտ է, ստեղ արդեն վերջի պահին ես նկատեցի, որ աշխատեց, այսինքն իմ անալիզը ճիշտ է, ուղղակի զուտ ժամանակի հետ կապված խնդիր կար, որը որ ես չկարացա ստեղ լուծեմ ու ստացվավ այնպես, որ մինուս է եղավ։ Դե, այսօրվա վիդեոն սա էր, կարճ եղավ, երկու հատ մինուս, ես իմ risk management-ը այդ էնա, երբ որ երկու հատ մինուս եղավ, այդ դեպքում ես չեմ շարունակում, երկու հատ պլյուս է եղավ, չեմ շարունակում, բայց եթե պլյուս մինուս կամ մինուս պլյուս է լինում, այդ դեպքում ես երրորդն եմ փորձում։ Ու այդ խորդ, այդ ամեն մեկը ինքը իր համար պետք է այդ ամեն ինչը սարքի, այդ ամեն ինչը ինքը իրան հարմարացնի, լավ sense ասեմ։ Նայեք, սա շուկա է, շուկան չեն կարա հարմարացնենք մեզ, մենք պետք է հարմարվենք իրան, ես տեսա ինչ որ ձև, որտեղ կարող ես աշխատել այդ ամեն ինչը, փորձեցի չեղավ։ Հիմա օրինակ տեսեք, ես ընդեր գումարային սխալ ինչ որ պատանում եղավ, այսինքն սխալ, եթե 30-ն էր, հաջորդը 80 պետք է լիներ։ Հիմա ես այս դեպքում վաղը, այսինքն հաջորդ օրը, երբ որ այս վիդեոն լինի, դուք կտեսնեք արդեն 80 ռուբլով, ասենց ասած։ Հիմա ճիշտ ասած ես ռուբլովի account-ը ունեմ, դոլարային էլ ունեմ, ու դոլարայինը այդ հիմիկվա օրը գրանցվի դոլար կամ եվրոա, ռուբլին չէ, որովհետև Ռուսաստանում առաջ վիդեո ունենամ, ասել որ VPN-ն օգտագործում ենք, Ռուսաստանի սահմանում online trade-ը արգելված է, բայց դա չի նշանակում, որ իրանք չեն կարողանում օգրետ գործարքներ անել, ուղղակի զուտ VPN-ն օգտագործում, ու ռուբլովը էլ չեն կարա, ես քանի որ շուտ վանից ունեի այստեղ edge բացած, ուղղակի մոռացել էի։ Իմ բախտը բերեց, խի, որովհետև նայեք, այստեղ մինիմալնին 350 ռուբլի է, որը որ անում է 2500 դրամ, իսկ դոլարով 10 դոլար, որը որ անում է 4700 դրամ, հասկանում եք, այսինքն տարբերություն, նույնը նաև երբ որ գումար ենք մենք դնում, տեսեք, այն դեպքում մինիմալին 1 դոլար է, այսինքն 470 դրամ, այս դեպքում 330 ռուբլի է, 30 ռուբլի է, որը որ անում է, չգիտեմ, ասեմ մի վայրկյան հաշվենք 30 ռուբլին ու 30 անգամ ու 7-ով եկեք հաշվենք 230 դրամ, այսինքն այն դեպքում 470, ցած 230, դամար ես դեմից կսկսեմ ռուբլիով անել ու հետո արդեն դոլարով եք փորձեմ անել, որովհետև նույն ստրատեգիա, նույն այդ մարտինգելը նաև աշխատում է դոլարի դեպքում, այսինքն եթե ես անում եմ 30 80, 100, 60, հետո 400, այն դեպքում ելնում է 1 դոլար, 3 դոլար ու 8 դոլար, արդեն 3 քայլ։ Նու նրա դեպքում էլ է 3, պրոստը նենց նայած, տա 350 ռուբլում արդյունք էլ, տա 10 դոլար, եթե պետք է ինտերնետով նայեք, 10-ը կարծեմ 1-ա, հետո 3-ա, հետո 7.5 թե 8-ա ու սենց բարձրանում է, էլի մի քիչ ավելով է բարձրանում։ Չո դեսով վիդեոն սա էր, փորձեմ հաջորդ վիդեոներում ես արդեն ավելի մանրամասն խոսել տարբեր ինչ-որ դեպի վերև բարձրացող տրենդ, դեպի ներքև իջնող ֆլեյթ, մի խոսքով այդ ամեն ինչը, որ ես գիտեմ, լավ էսպես ասեմ, որտեղ ամեն ինչը ես չգիտեմ տրեյդինգից, ու նորից եմ ասում, այստեղ կարևոր չի, թե դու քանի 1000 հատ ստրատեգիա կամ քանի 100 հատ ստրատեգիա գիտես, կարևորը այն է, որ դու մի հատը մի 10000 անգամ փորձած ես, այսինքն ստեղ աշխատելու համար երեք բանը պետք է, ձեր ստրատեգիան, որ դուք մենակ այդ ստրատեգիայով եք գումար աշխատում։ Ես հենց որ իմ համար չեմ որոշի ճիշտ ասած,
կոնկրետ որի դեպքում, օրինակ ես կարամ ասեմ, որ ես մենակ գումար պետք աշխատեմ, երբ որ կուրսը վերև բարձրանում։ Всё, ես մենակ տենց սիտուացիա եմ գտնում, ստե հասկանում եք ինչն եմ ասում, ստե մենակ տենց սիտուացիա եմ գտնում։ Ու չեմ մտնում, օրինակ հիմա ես խառն եմ անում։ Հիմա ճիշտ ասած ես չեմ կարող կենտրոնանալ, չգիտեմ ոնց անեմ այս ամեն ինչը, որ ստրատեգիով անեմ։ Մի քանի բանկային մտքին, օրինակ կամ կարամ դեպի վերև տրենդով, կամ տրենդով դեպի ներքև, կամ սկալպինգով վերև, կամ սկալպինգով ներքև, մի խոսքով կամ ուղիղ հորիզոնական սկալպինգ, ուղղակի հորիզոնական սկալպինգը, երբ որ հորիզոնում, այսինքն մի հատ տարածքում կուրսը ուղղակի վերև ներքև է հելնում միշտում, այդ փորձում հեռախոսով հիմնականը գտնել, որ հեռախոսով շատ հարմար է։ Այստեղ հլը չեմ որոշել, ու երբ որ որոշեմ, նույն էլ հիմա սխալ եմ, օրինակ ես ասում, ասես ես պիտի որոշեմ։ Մի հատ ստրատեգիա, մյուսը մանի մենեջմենթ, որը որ կառավարում է մեր փողերը ֆիքսվածով թե մարտինգելով։ Բնականաբար դեմից պետք է մարտինգելով անենք, ֆիքսվածով արվում այն դեպքում, երբ որ սայթ կարվարտին հաշվում է ինտեղով։ Հիմա եթե սայթը չի աշխատում, դու քո սաղ զդիալկաները կատրված երանգումը դա ինքը գրում է, որ ձեր մոտ քանի տոկոսային հարաբերություն կա։ Ֆիքսված գումարով աշխատելու համար կարծեմ պետք է 70%-ից ավել լինի ձեր այդ ամբողջ արած գործարքների պլյուսները, որովհետև երբ որ մենք նայեք, հիմա ստեղ 80% կա գրած, 77-30, այդ ինչ անի, 80%, այսինքն ձեր գրած գումարի վրա 80% կա, եթե ձեր պրոգնոզը ճիշտ լինի։ Այսինքն, եթե դրել եք օրինակ $100, օրինակ, ձեր վրա գալիս է $180, ու բայց եթե կրվեք լրիվ 100-ն գնում, հասկանում եք, ստե այսինքն նենց չի, որ լրիվ 100% գումարը գալիս է, կամ մաքսիմում 90 թե 92%, ոչ թե VIP account է պետք, դրա համար 100 000 ռուբլիա, ինչքան գիտեմ, պետք, խոսքով դա հիմա ինձ պետք չի։ Դրա համար ֆիքսված է, ֆիքսա, այսինքն ֆիքսված գումարով, էլի մանրամասն փորձեմ ասել, այսինքն ֆիքսված 30, օրինակ, միշտ 30։ Բայց այդ դեպքում գիտեք, որ երեք անգամ կրվան 30-ը մեր հետ գումարը չի վերվի, ասած ասած դրիվ պարտված։ Իսկ մարտինգելով էլ լինում է հետ վերել, որովհետև դու անընդհատ քո ստավկան բարձրացնում ես, այսինքն ասած ստավկան բանկ, էլի բայց այդ սխալը, գործարքի հետ գումարը դրանով բարձրացնում ես, ու մի հատ այնպես պահա գալի, որ դու վերցնում ես սաղ, հա, այսինքն գումարը քեզ դեսա պլյուս է մնացածը, այդ դեպքում ես դու մենակ լավ գումարներ աշխատում, օրինակ, հա, այդ տիպի, ու այդ վտանգավոր է մի առնշանակ մարտինգելը, որտեղ մի հատ հիանալի որ կարող լրի վերացնել ձեր գումարը։ Ես ֆիքսվածա ֆիքսվածով, բայց ֆիքսվածի համար պետք է փորձ ունենալ։ Ես հետո որ ֆիքսվածով չեմ անում, մարտինգելով եմ անում, ու ինչի՞ եմ 1000, ասենց ասած 1000-ով սկսել, որովհետև ես նախատեսում 1000 ռուբլի մեջը դնեմ ու արդեն ավելի ռեալ, ավելի լուրջ, ասենց ասած տրամադրվեմ ու նենց անեմ, ոնցով որ ուչեպնի շոտով, այդ լրի հոգեբանության հետ կապված է, էլի դու պիտի նայես ռեալ փողերը, երբ որ լինում է, մկնիկը քո ձեռում է, սկսում է քրտնել, դու արդեն ասում ես՝ «Վայ, կարող է մինուսը լինի, վայ, դրա համար այդ ամեն ինչը ես հետո ձեզի կասեմ, թե ոնց է ամեն ինչ չվախենակ, ոնց չվախենակ ռեալ գումարը ստեղ դնելուց, ոնց չվախենակ այդ հոգեպես հասկացեք, հավատացեք, շատ կարևոր բան է»։ Այդ միանշանակ կարևոր բան է, առանց դրա ստեղ չեք կարող աշխատել, ուղղակի սենց մտնեք, չգիտեմ, վերև ներքև բանման, սենց գուշակեք, բան չէ, ասենք դուք պետք է հանգիստ լինեք, չպիտի ոչի բանի մասին, օրինակ ինչ-որ միտեղ վրազել ունենք, ասեք լավ, մի ժամից պիտի եթե կանի շուտ-շուտ մտնեմ, մի բան անեմ, չի ստացվի քո մոտ մինուս, սլիվաց կանես սախ փողերը, սենց բան չէ, պիտի ժամանակ, մոտավորապես ու ամեն մի սեսիան, եթե ասեմ, ձեզ մոտ պետք է տևի կես ժամից միշտ մի ժամ, պետք չի դրանից ավել, որտեղ արդեն դու փոխվում ես, եթե ես էլի վրա զգացել եմ, որ շատ եմ նստել, ուղղակի ասենց X-ը մարել, всё խրոմը բաց փակվել է, այլ ես չեմ փորձի ինչ-որ մի բան անել։ Ասենց թե այսօր վիդեոն սա է, մի քիչ շատ խոսեցինք, բայց կարևորը որ օգտակար ու շատ կարևոր թեմաներից խոսեցինք, որովհետև այդ ամեն ինչը կապ ունի հոգեբանությունը, սրա հետ ահավոր շատ կապ ունի։ Դե, այսօր վիդեոն սա էր, կհանդիպենք հաջորդ վիդեոներում, ցտեսություն, բաժանորդագրվում եք Engine-ի սեղում, զանգակը, լայք ու ինչ-որ եթե հարցեր կա, իմ բոլոր տեղեկությունը թե մետ ոնց կա, հաստատեն վիդեոյի ներքևում կա, կարող եք հարցեր տաք, ես ոչ մեկի հարցերը անպատասխան չեմ թողնում, էլի։ Всё, դե հաջողություն, մինչ հաջորդ վիդեո։